Այս ժողովուրդը Սերժ Սարգսյանին ինչա մերժել։ Այդ բռնությունների պատճառով։ Այո։ Ինչ հիմա չեն կարող ներեն։ Միգուցե սա մի քիչ չափազանցություն կա այստեղ, մի քիչ միֆեր կան, մի քիչ ուռճացված է այդ Սաշիկ 50-50 պահերը, հա, հասկանալի է։ Բայց այս ամեն ինչը առանց ծուխ կրակ չի լինում, չէ՞։ Շատ ճիշտ ես ասում։ Չէ՞, մենակ բռնությունների համար չի կարծես նայ երկու հատ բան կա։ Այս վերջի 5 տարվա մեջ Սերժ Սարգսյանի ռոպագանդան, մեզ նաև կարելի ասել Սերժեիդ։ Մենք պետք է ասում կա USAID-ին, չէ՞, USAID, կա Serge AID, այսինքն կան ԶԼՄ-ներ, ակտիվիստներ, խմբեր, նախաձեռնություններ, բազմաթիվ մեր կարելի է քարտեզի վրա ցույց տալ, որ Serge AID-ից ֆինանսավորվող տարբեր ինստիտուտներ, մարմիններ, անհատներ, ոգևորիչներ, ստատուս գրողներ, լրագրողներ, ԶԼՄ-ներ, նախաձեռնություններ, բաներ, դրանք այս 5 տարի ակարոզում են, որ ժողովուրդը սխալ է արել, որ հեղափոխություն է արել, որ մերժել է Սերժ Սարգսյանին։ Իրանք չեն հասկանում, որ հեղափոխության ժամանակ երկու կոմպոնենտ է տեղի ունեցել։ A կոմպոնենտը հեղափոխությունն է, այսինքն Սերժ Սարգսյանին մերժել, չէ՞, մերժիր Սերժին է։ B-ն նոր Նիկոլ Փաշինյանն է։ Իրանք չեն հասկանում, որ չի եղել Նիկոլ Փաշինյան առաջի կոմպոնենտը։ Առաջի կոմպոնենտը եղել է Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետը թույլ չտալը։ Հիմա այս երրորդ ժամկետը թույլ չտալում ոչ ոք մարդ չգիտեմ որ փոշմանել, անկեղծ եմ քեզ ասում։ Ես մարդ գիտեմ որ փոշմանել է որ դարաշնքում Նիկոլն է դարե վարչապետ, բայց մարդ չգիտեմ որ դարաշնքում փոշմանել որ Սերժ Սարգսյանին մերժել են։